Dobrá večíka, ktorý mi čakal. Počakol Kuzmunka, bez počtegem, dáš tam výzanú otisky, ktoré tu vidím osaskom, aby sa pesím. Koľká tieto organizácie má silu, konečko, týku, čo je Մարզի չէ, դուք եք որոշում կազմը, բայց չեք կարծում, որ այստեղ հավաքված լրագրողների համար կարող է զարմանալի թվալ մայիս ամսին Դինամոյի լավագույն ֆուտբոլիստին չկանչել եւ նրան փոխարեն երկու ֆուտբոլիստի կանչել, ովքեր այդքան էլ ֆուտբոլային պրակտիկա չունեն այս վերջի ժամանակ։ Ես հիմա աշկերտ եմ տեսել, թե խաղը Էլիգայի դեմ կարելի պարտում է մանունը Էլիգայի չի խաղը։ Ես դրանից ելել եմ որոշում։ Դա Էլիգայում դու կարող ես դա դիչիկա դետալությունը տալի նաև կարտը կարծես այդ դեպքը սա նորմալ երևույթ է, բայց ինձ պահանջել ինչ որ չեմ դա ելնել, ոչ մի չի կարող։ Ես այդպես եմ որոշում, դա միան նշանակ է չի կարող ոչ մի բան ունենալ։ Լավ, հավի հետ կապված որոնք են ձեզ համար ամենակարևորները։ Իհարկե, լավը մենք հասկանում ենք, որ աստղային ժամանակ է, և մենք չենք երկուսը մենք փորձենք այդ խնդիրները լուծել, որովհետև հասկանում ենք, որ դա շատ դժվար կլինի, մինչև մենք ամենը բացահայտենք, որտեղ անիմաստ է ժամանակ ինչ ուտել ամենասել, բայց ավարտասում ձեզ ցանկացած ֆուտբոլիստի դեմ պարտադրություն հնարավոր է խաղալ, այնտեղ պետք է դիտեք նրանց ֆուտ կողմերը, ինչպես կարող են նրանց վնասազերծել, ինչպես կարող են մենք մեր ուժեղ կողմերը ներել կարողանան շորջ հարագրողը և ցուցաբերել լավ խաղ։ Դա ձևերով ուզենասել, որ դժվար կլինի, բայց հետ ամեն ամեն չեն հնարավոր։ Մենք մեկ անգամ չէ, որ խաղում ենք Պորտուգալիայի հետ, իրական արդյունքները ելել։ Բավականին լավ վիճակի մեջ են, թե կարմենը կարել է շատ լավ վիճակի մեջ են, ամենը կամից երկու խաղ չխաղած պրակտիկա չունեն խաղային, ինչ համար մենք փորձեցինք ընկերական խաղ կազմակերպել, և այն ֆուտբոլիստները, որ ավելի շուտ են հասակում, հնարավորություն տվեցին խաղ հասկացնելու, որ ավելի հավատացիկը միացը բավարարի կարողանան ավելան պահացուցադրել, նույնը Լևոնը լավ վիճակի մեջ է, ինչքան լավ վիճակի մեջ է, նրանք ունեմ մաքսիմալ պատրաստել պատրաստելու ծրաններով լավ խաղալ, ես դուք որպես մենք համոզվել բավարարի ենտալիներով մաքրադաշտել։
Պարոն Հովսեփյան, հարցս այսպեսին է. Ինչպիսի ակնկալիքներ ունեք մեր ֆուտբոլիստներից եւ մրցակցի կազմում ու մեկ ամենաշատը վերահսկելու։ Սպասելի կարիքին մեկն է իրավ ֆուտբոլ խաղը, դետարքին երեսին ֆուտբոլ խաղը, մարսելին ու դա եւ դրան ձեռնելով ես հավատքն եմ ունեցել երեսին լավ տեսաժա ֆուտբոլ խաղացին անպայման արժունքներ կգնի։ Դեպոս արժունք այսօր չլինի, բայց անպայման արժունք դա շատ լավ ֆուտբոլ է, անհնար է արժունքը տես քարտերի լավ դրանականներով։ Ինչ թվում է Պորտուգալիայում հավաքականը չէ, որ ինչ որ նրանք վերահսկեն մենը, որով ֆուտբոլիստները որը դեն։ Ազատաճում փորձեն վերահսկել եւ չթողել այն գործողությունները անել, որոնք որ նրանք կարող են անել եւ սուրշ ու բարեստեղծել մեր դարպասին։ Առաջին խաղը դա Պորտուգալիան է եւ ամուսնության ծավալը Պորտուգալիա է խաղը։ Պորտուգալիա խաղը հետո կմտածեմ հնարավոր որ խաղը կարող են ձավալել։ Ցանկացած խաղը որ ավտեցին ցանկացած խաղը։ Պարտչունի որ հավաքական է։ Բայց հավաքականացնի որտեղ պատնանակը մեր դրականությունը է պաշտպանում։ Այդպես Պարտական ֆեդերացիայի հեղափոխությունը դեռ առաջին շուրջը նպատակա։ Ամեն ինչ լավ տոնի է, եթե հավատում եք, որ այս հնարավորությունը դերթա տեսականի օր դա, որ մենք ամեն ինչ անել ենք այդ ամենը իրականացնել։ Այսօր Պորտուգալիայի հավաքականի գլխավոր մարզիչը նշեց, որ կարծես թե իր համար մանը ինչ կարող է բախվում, այլ շատ ողջապես մենք նրա համար ուրախ ենք։ Ասել թե մենք բաղի ճանապարհ դեպի դեմ ամուսին Պորտուգալիան, ինչպես նա դա դեպքում ունի, որովհետև ամեն ճանապարհը որ կարա կողքի չմնա, թե մենք բաղի չենք բախվում։ Դա մենք դա ունենք, դա էլ իմանալը մենք ամեն ինչ մենք մասը դառնալ ենք, ինչպես դա սկսա կարա կողքի բախվում։ Այսպես ուզում եմ ես, այսպես հավատում եմ, ուսումնասիրում եմ։